Ողջույն, այս շաբաթվա հաղորդումն ամբողջությամբ կնվիրենք Տավուշը հանուն հայրենիքի երթին և դրա հետագա հնարավոր ընթացքին։ Երևանում մայիսի 9-ին տեղի ունեցած մեծ հանրահավաքը տարբեր հաշվարկներով ունեցավ ավելի քան 30,000 մասնակից։ Հանրահավաքները շարունակվեցին հաջորդ օրերին, սակայն ավելի քիչ մասնակիցներով։ Վերածվելով քաղաքացիական անհնազանդության ցույցերի, հիմնականում Երևանում և որոշ մարզերում։ Կցանկանայի անդրադառնալ այն պահանջներին, որոնք սրբազանն ու նրա հետևորդները ներկայացրել են անցյալ հինգշաբթի օրվանից։ Նրանք սահմանազատման դեմ բողոքելուց անցան ռեժիմի փոփոխության պահանջին։ Նրանք ցանկանում են խորհրդարանում սկսել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, ինչը անկեղծ ասած դժվար է, քանի որ վարչապետի կուսակցությունը խորհրդարանում գերակշիռ մեծամասնություն ունի։ Ցուցարարները պահանջում են ստեղծել անցումային կառավարություն։ Նրանք մշակել են փոփոխությունների բազմաբնույթ ծրագիր։ Կոնկրետ միջազգային քաղաքականության մասով նրանք ցանկանում են շարունակել ընդլայնել մեր հարաբերությունները արևմուտքի հետ, միաժամանակ պահպանելով մեր բոլոր հին հարաբերությունները և չվնասելով հարաբերությունները նախկին դաշնակիցների հետ։ Ակնհայտ է, որ նկատի ունեն Ռուսաստանը։ Այս ամենն իրականում ավելի հեշտ է ասել, քան անել։ Նրանք խոստացել են շարունակել քաղաքացիական անհնազանդության ակտիվ գործողությունները, որոնք չափավոր ինտենսիվությամբ տեղի են ունենում հիմնականում Երևանում, երբեմն դրանից դուրս։ Ցույցերի ընթացքում հարյուրավոր մարդիկ են բերման ենթարկվել, հիմնականում փողոցներ փակելու համար։ Անցնենք Բագրատ Սրբազանի հրապարակային խոսքին, որ նա պատրաստ է լինել վարչապետ։ Ես ասում եմ, ոչ սկզբում, ոչ ցանկություն ունեմ, ոչ հավատություն, և սկզբունքներ ունեմ, որոնք դժվար է խախտելու, չափ պարզ։ Անգամ եթե ժողովուրդը ցանկանա, որ դուք լինեք։ Եթե ժողովուրդը ցանկանա, եթե դա լինի Աստծո կամքը, և հայոց հայրապետը օրհնի, ես ո՞վ եմ, որ ասեմ չէ։ Այո։ Մենք այս կինոն արդեն տեսել ենք։ دیدنگ من دولت تعیین میکنم من تو دهن این دولت میزنم من دولت تعیین میکنم من به پشتیبانی این ملت دولت تعیین میکنم من به واسطه این که ملت مرا قبول دارد ինչպես ասել է մարքսը պատմությունը կրկնվում է առաջին անգամ որպես ողբերգություն երկրորդ անգամ որպես ֆարս Բացատրենք, թե ինչ է նշանակում այս ամենը։ Ամենայն հավանականությամբ այս իրադարձություններից, գործողություններից և ոչ մեկը չի վերածվի ավելիին, քան այժմ է։ Եվ ըստ էության, սա իրական սպառնալիք չէ այս իշխանության համար։ Սա այն դեպքում, երբ այս երթերի հիմքում ընկած ցասումը շատ ավելի մեծ է, քան այն արտահայտվում է փողոց դուրս եկած մարդկանց թվով։ Ինչու է այդպես։ Դա պայմանավորված է շարժման մեսիջինգով կամ տակտիկական որոշ սխալներով, որոնք մի տեսակ կանխում են մարդկանց որոշակի զանգվածների մասնակցությունը։ Սա այսպես է, չնայած այն հանգամանքներին, որ ընտրողների զգալի հատված ակնհայտորեն պատրաստ է ներկայիս իշխանության փոփոխությանը։ Եկեք ուսումնասիրենք մեսիջինգը։ Եթե նայենք հանրային կարծիքի ուսումնասիրությունները, պարզ է դառնում, որ Հայաստանում ընտրողների աջակցությունը ստանալու համար պետք է կենտրոնանալ 4 կետի վրա։ Առաջինը ազգայնական լինելն է։ Երկրորդը պաշտպանության վրա կենտրոնանալն է։ Արևմուտքի հետ մեր հարաբերությունների հետագա բարելավումն է, ակնհայտորեն ողջամտության սահմաններում։ Վերջապես, ամենակարևորը, շատ առումներով Ռուսաստանին քննադատաբար մոտենալը կրկին ողջամտության սահմաններում։ Եթե հինգշաբթի օրվա մեծ հանրահավաքի և հաջորդ օրերի ցույցերում հնչած հռետորաբանությունը ավելի շատ ներառեր այս 4 կետերը, ապա մարդկանց թիվը կկրկնապատկվեր։ Փոխարենը, եթե լսեք, Սրբազանի և նրա համախոհների ու մյուս խոսնակների ուղերձները, նրանք կենտրոնանում են միայն առաջին կետի, ազգայնականության վրա։ Անցնելով երկրորդ կետին, նրանց հռետորաբանության մեջ ոչինչ չկա ուժերի հարաբերակցությունը ռազմական ճանապարհով փոխելու մասին։ Չկան ազգային համախմբման կոչեր, որպեսզի մարդիկ համախմբվեն, ինչ որ ջանքեր գործադրելու երկրի պաշտպանությունն ամրապնդելու համար։ Ավելին, Ռուսաստանի հասցեին չկա որևէ քննադատական խոսք, չկա որևէ կոնկրետ բան, հստակ արտահայտություն արևմուտքի հետ մեր հարաբերությունների զարգացման մասին։ Դա ընդհանրապես չենք լսում։
Երթից անմիջապես հետո թույլ տված մարտավարական սխալն այն էր, որ սրբազանը լրատվամիջոցների տեսադաշտում գնաց նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակ։ Այս երկուսի համադրությունը նեղացնում է այն մարդկանց շրջանակը, որոնք թերևս կաջակցեն շարժմանը։ Այս ամենը վերլուծելով առաջին հարցը, որ ինքներս մեզ պիտի ուղենք պատմության այս կոնկրետ պահին, այն է, թե ինչու է հանրության զգալի հատվածը, պատկերացնում, որ մի քաղաքական գործիչ, որ դեռ մի քանի շաբաթ առաջ լայն ճանաչում չուներ, ի վիճակի է բերել անհրաժեշտ փոփոխությունները։ Այս ամենը ցավալիորեն ծանոթ է մեզ։ Ճշմարտությունն այն է, որ վերջին շաբաթվա այս երթերի եւ միջոցառումների կազմակերպիչները իրականում Բագրատ արքեպիսկոպոսը չէ, դաշնակցությունը չէ, դա նախկին նախագահ Քոչարյանը կամ ռուսական պետական գործիչները չեն, դա իրականում գործող իշխանությունն է եւ նրա ղեկավարը։ Իհարկե, ես սա ասում եմ փոխաբերական իմաստով, հենց այս կառավարությունն է, որ իր գործողություններով ու հռետորաբանությամբ, ասացով ու չասացով, արածով կամ չարածով հանրային ցասում է առաջացրել, ինչն էլ բերել է այս պահին։ Մեր քաղաքական համակարգում վակում է, որը ստեղծել է այս իշխանությունը։ Անդրադառնանք այն բաներին, որոնք մարդիկ ակնկալում եւ այսօր չեն ստանում այս կառավարությունից։ Առաջին, մարդիկ գերագույն հրամանատար են ուզում։ Այո, մենք բոլորս ուզում ենք ունենալ խաղաղություն փնտրող եւ այդ ուղությամբ աշխատող առաջնորդ, որը նաեւ պատրաստ է անկեղծ խոսել մեր թշնամիների էության մասին եւ հստակ ժամանակացույց տալ, թե երբ կունենանք հակառակորդին զսպելու կարողություն եւ երբ կհասնենք ռազմական հավասարակշռության, որ բոլորս վերջապես ապահով զգանք։ Մի խոսքով, հանրության ուզածը առաջնորդ է, որը կարող է խաղաղության լեզուն զուգորդել ուժի լեզվի հետ։ Երկրորդ, մարդիկ հոգնել են իրենց երկրի նվաստացումից։ Կա սահման, թե ինչին մարդիկ պատրաստ են համակերպվել։ Եվ եթե մեզ նվաստացնելու են, ապա մարդիկ ուզում են իմանալ, թե ինչ է արվում այդ ընթացքը փոխելու, բացը փակելու համար։ Գիտեք, որ մենք բանակում միական բարեփոխումներ ենք կատարում, բայց այս կառավարությունը մեծ մասամբ չափազանց վախենում է խոսել այդ մասին։ Երորդ, վախը չպետք է թելադրի քո ռազմավարությունը։ Չենք կարող որոշումներ կայացնել կամ ձևացնել, թե որոշումներ ենք կայացնում, հաջողանալով արտերկրի բռնակալներին, քանի որ դա անվերջ գործընթաց է։ Տարական դպրոցով անցած ամեն փոքրիկ տղա գիտի, որ իրեն ճնշողների հախից գալու մի ձև կա՝ պայքարել ինքդ քեզ համար։ Ինչ պետք է օրնի բուն անի մեր պետությունը։ Պետք է հասցնի մեզ մի կետի, երբ կկարողանանք բարձրաձայն ոչ ասել եւ ի վիճակի լինել ուժի դիրքից պաշտպանելու մեր դիրքորոշումը։ Չորրորդ, մի վախեցեք Արցախ անունը տալուց։ Դուք կամ այս հարցում կոնկրետ դիրքորոշում եք որդեգրում, կամ դա կօգտագործեն ձեր ընդդիմախոսները տարբեր լեգիտիմ հիմքերով ձեր իշխանությունը տապալելու համար։ Դուք պետք է անհապաղ կազմակերպեք դոնորների համաժողով, օգնելու Արցախից վտարված էթնիկ զտման ենթարկված մարդկանց։ 5-րդ, դուք պետք է հստակ խոսեք վերադարձի նրանց միջազգային իրավունքների մասին։ Որքան էլ դա կարճաժամկետ հեռանկարում անիրատեսական լինի, մենք պետք է անցյալ սեպտեմբերի եւ հոկտեմբերի իրադարձությունները դարձնենք արյունոտ վերնաշապիկ, որը կծածանենք աշխարի դեմ, ինչպես մեր ընկերներին, այնպես էլ մեր ճշնամիներին միշտ անհանգիստ պահելու համար։ Սա իրականում կբարելավի մեր անվտանգային վիճակը, քանի որ որքան շատ խոսենք անցյալ տարվա հանցավորության մասին, այնքան քիչ կխոսենք օրինակ միջանցքի մասին, որի մասին չենք ուզում խոսել։ Ակնհայտորեն շատ հստակ հանրային պահանջ կա պատժելու այն հանցավորությունը, որը մենք կրեցինք անցյալ տարի։ Ինչ որ առումով այս կառավարությունը եւ իրականում աշխարը թերագնահատում են անցյալ տարվա էթնիկ զտումների տրավման։ Այդ երկու շաբաթը ըստ էության կարող եմ ասել, որ սերնդեսերունդ քաղաքականություն է թելադրելու այս տարածաշրջանում։ Միամտություն է հավատալ, որ հայոց երկրորդ ցեղասպանությունը մոռացվելու է կամ կոչկվելու պատմության մեջ։ Այս տրավման, եթե չստանա արդար հանգուցալուծում, կծնի այնպիսի քաղաքականություն, որի համար եւ մենք եւ մեր հարևանները կզղջանք։ Ես գիտեմ, որ այս իշխանության առաջնային մտավախությունն այն է, որ արցախցիները կհայտնվեն ռեժիմի փոփոխության առաջնագծում, անկախ նրանից, թե դա կուղղորդեն նախկինները, ռուսները, թե որևէ այլ ուժ։ Բայց իրականում ո՞ւմ մեղքը կլինի, եթե դա տեղի ունենա։ Դրա քաղաքականությունն իրականում բավական պարզ է, կամ դուք արցախյան խնդիրը զենքի եք վերածում ձեր նպատակների համար, կամ այն որպես զենք կգործածվի ձեր դեմ։
Վերջապես բավ է վերամբարձ խրատներ կարդակ, պարոն վարչապետ։ Դուք համալսարանի դասախոս չեք, մենք էլ ձեր ուսանողները չենք։ Մենք շատ լավ հասկանում ենք այսօրվա հայկական պետության և պատմական հայ ժողովրդի տարբերությունը։ Հայաստանում կամ կոնկրետ Երևանում ապրող յուրաքանչյուր ոք դա կարող է տեսնել իր պատուանից դուրս ամեն օր։ Ավելին, մեզանից ոչ ոք այլևս չի ուզում լսել մեր ազգային խորհրդանիշների փոփոխության մասին, թե ինչ կա մեր սահմանադրության մեջ կամ ինչ չկա, կամ թե քանի մարդ է սպանվել ցեղասպանության ժամանակ, եթե այս բոլոր թեմաները քննարկվում են օտարերկրյա ֆաշիստներին հանգստացնելու համար։ Վերջապես, ձեր խնդիրը այն չէ, որ աշխարհի ուզածը ներկայացնեք մեզ, ինչը միշտ նշանակում է, որ մենք ինչ-որ բանից հրաժարվում ենք ոչինչ ստանալու դիմաց։ Ձեր խնդիրն է, ձեր գործն է, մեր ուզածը աշխարհին հասցնելը։ Եզրափակելով, վարչապետն ասում է, որ ընտրությունը սահմանազատման և պատերազմի միջև է։ Իրականում ոչ։ Եկեք դասեր քաղենք պատմությունից։ Ադոլֆից մինչև Իլհամ բռնապետերի հետ խաղաղությունը երբեք չի եկել սահմանազատումից, գագաթնաժողովներից կամ ստորագրված համաձայնագրերից, այլ միայն այն զենքերից, որոնք շարված են չգծանշված կամ գծանշված սահմանների հետևում։ Շնորհակալ եմ այս շաբաթ ևս մեզ հետևելու համար։